Տեր օրհնի քեզ, ես շատ ուրախ եմ, որ նորից տեսնում եմ քեզ, սիրելիս։ Այդքան մեծ երկար ձեռքեր չունեմ, բայց գրկում եմ բոլորիդ իրար հետ, հա։ Շատ ուրախ եմ, որ դու ստեղ ես այսօր։ Փառք մեր Աստծուն։ Փառք մեր Աստծուն։ Հիմա պիտի անցնեմ խոսքին։ Անցնեմ խոսքին։ Ինչի մասին եմ ուզում այսօր խոսել։ Գիտես, վերջի ժամանակներս շատ են պատմում մարդիկ, որ երազում տանջվում են, ինչ-որ անպարկեշտ երազներ են տեսնում, կամ չգիտեմ, երազին ինչ-որ, ասենք, տատին եկավ ինչ-որ բան ասեց երազին, ու շատ են գալի այդ երազներից խոսում, հա, շատ են մարդիկ երազներից խոսում, որտեվ Աստծո խոսքն է իրականանում, հա, ասում եմ, վերջի օրերը իմ հոգին կթափեմ ամեն մարդու վրա, և երազներ կտեսնեք, տեսիլքներ կտեսնեք։ Եվ այս վերջերս ավելի ակտիվացել է, մարդիկ շատ են գրում, ասում, և ես այսօր որոշեցի խոսեմ երազների մասին։ Այս թեման արդեն մի քանի ամիս է, գրում եմ, վերջում այնքան մեծացավ թեման, որ երբեք սենց բան չեմ արել, բայց պիտի մի քանի քարոզ տամ։ Այսինքն այսօր կխոսեմ, հետո էլի կխոսեմ, չգիտեմ, եթե մի շաբաթ վերջացնենք, կվերջացնենք, եթե չէ, դրանից հետո մի օր էլ պիտի մտածենք, որ վերջացնենք։ Դրա համար խոսելու եմ երազների մասին, ու ընդհանուր վերնագիրը այսպես եմ դրել, սիրելիներս, ընդհանուր վերնագիրը, որը որ մասերով կխոսեմ, հա, ես դրել եմ այսպես, որ երազին հավատաս, հա, որ երազին հավատաս, որտև շատ մարդիկ գալիս են, շատ հարցեր են տալի, բա սենց բան եմ տեսել, հիմա այդ ինչ է նշանակում։ Երազից մեռնում էի, կամ երազից զեյթուն կուլտվեցի, խեղտվում էի, դա ինչ է նշանակում, հա։ Ու հետաքրքիր է, որ գիտես, երազները տարբեր են, շատ, երազները տարբեր բնույթ ունեն, տարբեր նշանակություն ունեն, և մի բան էլ ասեմ, երազները տարբեր տեղերից են գալիս, քո երազները մի տեղից չեն գալի, մի աղբյուր չունեն, տարբեր տեղերից են գալի, և լավ կլինի, որ մենք այս օրերի ընթացքում կարանանք հասկանանք մեր երազները, ավելին ասեմ քեզ, դու կարաս կառավարես քո երազները, դու կարաս ուղորդես քո երազները, որովհետև քո երազներում շատ բան հենց քեզնից էլ կախված է, ոչ ամեն ինչ, բայց շատ բան հենց քեզնից է կախված, հա, ամեն մեկս ինչ-որ չափով անգամ պատասխանատու ենք մեր երազների համար, դրա համար մենք այդ ամեն ինչը նայելու ենք իրար հետ, որպեսի ավելի խորը հասկանանք, որովհետև դա պատահական դաշտ չի մեր կյանքում, հա, և կսկսեմ նրանից, թե ինչ է իրանից ներկայացնում երազը, որպեսի սահմանում տամ, այսինքն սահմանում ճիշտ չի ասել, բայց մեր բարերով ասեմ, հա, ինչ է իրանից ներկայացնում երազը, երազը դեն տարածքն է, ուր դու հաճախ հանդիպում ես հոգևոր աշխարհի հետ, եթե պարզ ասենք, հա, երազը այն տարածքն է, որտեղ դու հոգևոր աշխարհը շատ հաճախ հանդիպում ես իրար։ Եթե իրական կյանքում դու կարաս փախնես հոգևոր աշխարից, երազում չես կարա։ Հա, եթե իրական կյանքում, օրինակի համար արդեն ասենք մարդը մարդ է սպանել, հա, մարդասպանա։ Հա, ինքը իրական կյանքում էստեղ իր մտքերը հացրում է, ինքը փախնում է հոգևոր աշխարից, ներսից սիրտ ասում է, բայց դու էդ ինչ արեցիր, ինքը փախնում է, հա, երազում չի կարա, ինքը գիշերը տանջվում է, իրան ոչ մեր չի տեսնում, հարբում է, չգիտեմ ինչ-որ թմրանյութեր է օգտագործում, որ մոռանա, ցերեկով մոռանում է, բայց հենց քնում է, երազին այդ մարդում սպանել է, գալի ասում է, խի արեցիր, ու ինքը տանջվում է, տարբեր տեսակի երազներ են գալիս, ու մարդը չի կարողանա փախնի հոգևոր աշխարից, որովհետև երազի մեջ ինքը փախուստի տեղ չունի, մենակ ինքը իր քայլերով կարա խուսափի, այ երազներից, վատի մասին է խոսքը, որովհետև երազները ոչ միայն վատ են, կան լավ երազներ, կան վատ երազներ, և մենք կախված ենք մեր երազներից այն առումով, որ մեր երազները մեզ ուղարկում են, այսպես ասած, սիգնալներ, նշաններ են ուղարկում, իրանք զգուշացնում են, մենք հետո կանցնենք այդ ամեն ինչը, որ մենք պատկերացնենք, որ երազը ուղղակի մի բան չէր, վայ ես մի շաբաթա տատիս եմ տեսնում, տենաս ինչ է նշանակում։ Հա, մենք պիտի մի բան հասկանանք, որ երազների մեջ մեծ խորհուրդ կա։ Սենց ասեմ քեզ, կարելի ասել, երազներում քեզ այցելում են հյուրեր, բոլոր են դռներով, որոնք դու բացել ես։ Քո բացած դռներով երազներումդ քեզ հյուրեր են գալիս։ Ինչ դուր դու բացում ես, այդտեղից էլ հյուր է գալիս։
Ու դու պիտի հասկանաս քո կյանքում, որ եթե երազների մեջ ինչ-որ տարօրինակ բան է տեղի ունենում, ու դա կրկնվում է, պիտի հասկանաս, որ խնդիր կա, որ դու պիտի ուսումնասիրես ու քո մեջ դու ինքդ, քո մեջ բան փոխես. Ինչ-որ դուր ես բացել, որ այդ տարօրինակությունները եկել են. Ես վերջերս շատ եմ լսում մարդկանցից, որ ասում են երազիս մեջ ինձ տանջում են գիշերները, տարօրինակ ոնց որ մենակ չլնեմ, ինչ որ հյուրեր են գալի, բան են խոսում հետս երազիս մեջ. Սա նշանակում է, ինչ որ դուր ես բացել. Դրա համար մենք այսօր մի քիչ ավելի խոր ես ամեն ինչը ուսումնասիրենք. Իմ շատ սիրելի հովիվ Արթուր Սիմոնյանը այսպես հիմա լավ խոսք ունի, ասում է. Ոնց մարդ ապրում է, տենց էլ երազ է տենում. Հա, ոնց ապրում ես, տենց էլ երազ ես տենում. Դանիել 4-րդ գլուխ, 18-րդ խոսքը. Այս երազը տեսա ես Նաբուկադնեսոր թագավորս, իսկ դու Բաղդասար, ասա մեկնությունը, որովհետև իմ թագավորության բոլոր իմաստունները չկարողացան ինձ իմացնել մեկնությունը, բայց դու կարող ես, որովհետև քեզանում Սուրբ Աստվածների հոգին կա։ Տես, կարևոր բան, ինչից ենք սկսում, հա, երազ տեսնում են բոլորը, ամեն մարդը երազ տեսնում է, գոնե կյանքում երկու անգամ տեսել է, չնայած ես հանդիպել եմ մարդիկ, որ ասել են ես կյանքում երազ չեմ տեսել, բայց ոնց լինի էլի մի տեսնում է, ինքը չի հիշում պրոստը, հա, ոնց լինի տեսել է, գիտես ինչ ասում Նաբուկադնեսորը, ասում է Դանիել, իմ բոլոր իմաստունները չկարացան, մեկնաբանել իմ երազը, բայց դու կարաս, ոչ թե որ դու իմաստուն ես, այլ որովհետև քո մեջ ասում ես Սուրբ Աստվածների հոգին կա, այսինքն երազ տեսնում են բոլորը, բայց երազը մեկնաբանել կարա մենակ մարդը, ով տիրոջ հոգով է լցված, հա, ով տիրոջ հոգով է լցված, եթե մյուսները կախարդը եթե մեկնաբանում է, դա մեկնաբանություն չի, դա անիծում է, հա, եթե գնում ես ինչ-որ մեկի մոտ, որ երազ բացի, ինքը անեց կա հրճակում քո կյանքի վրա, ինքը չի կարա մեկնաբանի, եթե Աստծո հոգով չի։ Եթե բացում ես երազահանը, ուզում ես մեկնաբանվես, դու անեց կես հրճակում քո կյանքի վրա, որտեվ երազահանը չի կարա երազ մեկնաբանի։ Մենք հետո նայելու ենք ինչի, ոնց է երազը մեկնաբանվում, այնպես չի, որ սպիտակ ձի ես տեսել, ուրեմն մուրազ է, դա հեքիաթ է, մուրազ չի, հա, եթե սպիտակ ձի ես տեսել, ուրեմն շատ հավանական է, որ ես մոտակա շաբաթները սպիտակ ձի ես առնելու, հա, բայց ոչ մուրազ։ Դրա համար մենք պիտի հասկանանք, որ երազները մեկնաբանվում են մինակ Աստծո հոգով։ Դանիելի մեջ գրված է, որ Դանիելը երազներեր տեսնում ու հասկանում ու մեկնաբանում։ Եվ երբ որ Նաբուկադնեսորը կանչում, ասում է, «Քո մեջ Աստվածների հոգին կա»։ Որովհետև դու տեսեք, Դանիել 2-րդ գլուխ ուզում եմ կարդամ 3-րդ 45 խոսք ասում է, որովհետև դու, երբ որ ինքը խոսում է թագավորի հետ, ասում է, դու տեսար, որ Սարիս մի քար կտրվեց առանց ձեռքի, և նա փշրեց երկաթը, պղինձը, կավը, արծաթը և ոսկին, մեծ Աստված իմացրեց թագավորին, թե սրանից հետո ինչ է լինելու, և երազը հաստատ է, այսինքն օրվա հոգսերից չի, ասում է, երազը հաստատ է, և մեկնությունը ստույգ։ Շատ կարևոր մի բան ասեմ, մենակ ստույգ երազ տեսնելը դել հարցի լուծում չի, կարևոր է, որ դու ստույգ մեկնաբանություններ ստանաս, թե քո կողմից, թե ինչ-որ մեկի կողմից, ում որ կպատմես երազդ, իհարկե մարդու, ում որ պետք է պատմել երազը։ Այսօր ես ուզում եմ ոչ թե, ավելի շատ ուզում եմ, գիտես ոնց, ավելի շատ ուզում եմ դու ուշադիր լինես քո երազներին ու դու ինքդ կարողանաս մեկնաբանել երազները։ Դրա համար եմ վերնագիրը տենց դրել, որ երազին հավատամ, երազները ափրցփր ինչ-որ բաներ չի երկնքից շպրտած, գնա հավաքի տեսնեն կոնստրուկտորը կհավաքվի թե չէ, հա, Աստված կոնկրետ ուղերձ է ուղարկում, եթե իրա ուղերձն է, եթե չարից է, դա արդեն ուղերձ չէ, դա արդեն նշան է, որ պետք է զգուշանաս, բայց երազները իրանք ուղակի ինչ-որ երկնքից ուղարկած, հենց այն որ ասենց լսրել են, ասում են դե հավաքի տեսնեն կարաս պազլդ հավաքես, հա, իրանց մեջ կոնկրետ ուղերձ կա։ Ու շատ կարևոր է, որ այդ ուղերձը ոչ միայն դու իմանաս, որ ինքը հաստատ է, այլ իմանաս, ոնց ճիշտ մեկնաբանես, որովհետև եթե քեզ ճիշտ երազ է եկել, բայց դու սխալ մեկնաբանես, դու կարող ես հակառակը անես։ Շատ հաճախ գիտեք ինչ ենք անում մենք, անգամ երազ տեսնելով, գիտեք ոնց ենք մեկնաբանում, երազի մեջ Տերը հստակ ասում է՝ «Մի արա», դու նենց ես մեկնաբանում, որ անեմ, Տերը իմ կողմից է,
Տերը հաստատեց։ Դրա համար շատ կարևոր է, որ մեկնաբանությունը դել ստույգ լինի։ Ոչ միայն այն, որ երազը տա ստույգ, ոնց որ ստեղը ասում, ասմա երազը ստույգ է, չիմանաս թե օրվա հոգսերից, ասմա երազը այն, որ դու տեսար ստույգ է, Աստծուց հաստատված է։ Գիտեք, ինձ հեշտ է խոսել երազներից, ասեմ ինչի։ Դա ինձանից չի, ես չեմ որոշել, հա, ինձանից չի, նենց չի, որ մի օր քնե որոշ, արթնացել եմ, որոշել եմ, այս հենց եմ ուզում ապրեմ։ Տեսեք, ապաշխարությանս օրից սկսած, արդեն 27 տարի է, ապաշխարությանս օրից սկսած, ես տեսնում եմ հաջորդ օրը, ես չեմ, այսինքն ոչ թե ամբողջ օրն եմ տեսնում, եթե ինչ-որ մի բան լինելու է կարևոր այդ օրը, ես տեսնում եմ, այսինքն իմ մոտ սուրպրիզներ չկան։ Սուրպրիզ մենակ գիտեք ոնց է լինում, եթե տեսնում եմ ու չեմ կարողանում ճիշտ մեկնաբանեմ, հետո որ լինում ադա ասում եմ հլնայ է, բայց ախր ինքան պարզ երազ էր, այս տեսնում եմ ամեն ինչը, ու ինձ հեշտ է մեկնաբանել, հեշտ է խոսալ սրա մասին, որովհետև արդեն 27 տարի է դրա մեջ եմ, գիտեք ինչ մակարդակի եմ տեսնում, անգամ եթե պիտի գնամ ձուկ բռնելու, եթե չեմ բռնելու, ձուկ չեմ տեսնում, այդքան այդ մակարդակի տեսնում եմ ամեն ինչը։ Շատ հաճախ, չգիտեմ, կարող է այդքան էլ լավ չի իմ համար, բայց մարդկանց մեղքերն եմ տեսնում, շատ հաճախ, ինձ ծանոթ մարդկանց, հա, Տերը ցույց է տալի, որ աղոթ եմ, մեկ-մեկ էլ ասում է գնա ասա, գնում ասում եմ, որովհետև երազը մենակ տեսնելու համար չի, մեկ-մեկ պետք է գնաս ասես էլ, հա, բայց իմ համար ինչի է հեշտ, որովհետև արդեն ապաշխարությունից հետո ես այդ ամեն ինչը պրոստը ամեն անգամ երազով Տեր ինձ ամեն ինչ ցույց է տալիս, վաղվա օրի հետ կապված, հա, ապագան միշտ տեսնում եմ երազով։ Ավելին ասեմ, հոգևոր պատերազմներից շատերը երազից մեջ եմ արել, շատերը, դու կարես խի երազում էլ ա պատերազմում, հա, ընդեղ էլ կարաս հաղթանակ ու պարտություն ունենաս, քնած ժամանակ, մենք էլ ցախ խորը անցնելու ենք, որ դու լրջություն տաս քո երազներին, գիտես քանի անգամ ա եղել երազից արթնանամ, գիտեք ինչ դիրքով, երազից արթնանում եմ այս հենց, քելու շելու մոդելու խոլու մշալակայի, ու վեր եմ կանում, նայում եմ, տեղերիս մեջ պարկած եմ, բայց ոնց որ հենց նոր պատերազմի դաշտից եկածել եմ, հենց նոր, հա, ինչ-որ կռիվ եմ արել ընդեղ, ինչ-որ հարց է լուծվում, դրա համար պիտի ուշադիր լինենք մենք մեր երազներին սիրելիս։ Ես հիմնականում, քանի որ ասեցի, որ հա շատ եմ երազներ տեսնում, հիմնականում իմ երազներով կբերեմ օրինակներ այսօր, որովհետև շատ եմ խոսելու երազներից, իմ երազների համեմատականով, ոչ թե որ ցույց տամ, որ իշքան երազ կամ մոտած չէ, որ պարզ օրինակներով մենք ավելի պարզ հասկանանք, հա, ուղերձը։ Ուրեմ, որտեղից են գալի երազները, առաջի հարցը, որտեղից են գալի երազները, իրանք իրանց բնույթով երեք տեղից են գալի, հա, սենց ասեմ, իրանց բնույթով, որ գալիս են քո կյանք, իրանք առաջինը դա գալիս են Աստծուց երկնքից, երկրորդը գալիս են սատանայից, երրորդն էլ օրվա հոգսերից, հա, օրվա հոգսերից, եթե ամբողջ երեկո կամպյուտերով շարիկ ես խաղացել, գիշերը քնում ես, շարիկները գլորվելով գալիս են վրատ, հա, դու վեր ես կանում, ասում ես, այ մարդ, ես ինչ կնշանակեր, ես ինչ տրագեդիա է, տրագեդիա չէ, մի քիչ քիչ կամպյուտեր խաղա, հա, մի քիչ քիչ խաղա, մանավանդ քնելուց առաջ, եթե որ ասեմ, ում հետ է տենց դեպք եղել, մեծ մասը ձեր կբարձրացնեն, որ քնելուց առաջ ինչ-որ խաղ խաղացել ու ամբողջ գիշեր այդ խաղն էր տանջում իրան, գիտես ինչի, որովհետև ես հովիվի խոսքերը քեզ ասեցի, ով ինչով լծված է, էդ էլ տենում է գիշերը, հա, եթե Աստծո խոսք ես կարդում իրիկուն ու աղոթում ես, լրիվ ուրիշ երազ կտեսնես, բայց եթե քնելուց առաջ ասում ես, այ մարդ, քունս չի տանում, արի մի ժամ խաղա, մինչև հոգնեմ, կարդալու, Աստվածաշունչ կարդալով հոգնի, կամ պարկի տեղերդ աղոթելով հոգնի քնի, բայց ոչ խաղ խաղալով, հա, ժամանակը գիտես ինչ, որ գնաս երկինք քեզ չեն ասելու, քանի որ դու Մարիոյի 28-րդ լևելը անցար, քեզի մի հատ լավ տեղ ենք տալի երկնքում, գիտես ինչ են ասելու երկնքում, քանի որ ժամանակը ծախ ու չարար, գնա այն վերջերը մի տեղ տեղավորվի, որտև խոսք ասմա ժամանակը ծախ ու առեք, այն ժամանակը, որ կարաս տիրոջը տաս, ուրիշ ոչի բանի մի տուր։ Ուրեմն մենք այսօր կփորձենք մի մասը անցնել, հա, սրա,
Որտեղից են գալի երազները? Առաջինը երազները Աստծուց են գալիս։ Շատ կարևոր է, որ մենք սա հասկանանք։ Հիմնական մեր երազները գալիս են Աստծուց։ Հիմնականը, որ այդ դաշտում մեր այդ խոսումը, այդ Աստված է։ Իհարկե, Աստծուց երազները չի նշանակում, որ ամեն անգամ Աստված գալու է քեզ ասի, ինքը գալու է ասի. Բարև Արմինե, եկել եմ ասեմ, վաղը աճ կգնաս։ Չէ, Աստված շատ հաճախ գալիս էր հյուր երազների մեջ մարդկանց հին ուխտում։ Եթե դու նայես հին ուխտը, շատ հաճախ էր Աստված գալի։ Աստծու հրեշտը կգալի բան էր ասում, Աստված եկավ Սողոմոնին բան ասեց, Աստված եկավ Դանիելին հետ խոսաց, Աստված եկավ նրա հետ խոսաց, բոլորի հետ Աստված խոսում էր։ Հա, երազներով շատ խոսում էր։ Նոր ուխտում, ես սենց ասեմ, լավ, մեր ժամանակներում, լավ, իմ վրա վերցնեմ, իմ մոտ երբեք Աստված չի եկել, Հայր Աստված, իմ երազների մեջ Հիսուսն է գալիս, ու հետաքրքիրը գիտեք ինչն է, որ ոչ մեկի չեմ լսել ընդհանրապես, որ ասենք երազների մեջ Սուրբ Հոգին գա, ասի բարև, ես Սուրբ Հոգին եմ, սենց արա, բայց շատ հաճախ լսում եմ, որ միշտ Հիսուս է գալիս, է մարդկանց ասում է, ես Հիսուսն եմ, սենց արա, ես Հիսուսն եմ, նենց արա, մուսուլմանները այսօր, որ ապաշխարում են, մեծ մասին գնա հարցրու, ասում է, երազիս Հիսուս է եկավ, ասեց, ես եմ ճշմարտությունը, գիրքը տվեց, ասեց, էսա ճիշտ գիրքը կարդա, այսինքն, նոր ուխտի ժամանակներում, երազի մեջ Աստծո կողմից հիմնականում գալիս է Հիսուսը, բայց չի բացառվում, որ ասենք, դու հորը տեսնես երազիդ մեջ, հա, չի բացառվում, ես ուղղակի իմ անձնական փորձառությունն եմ ասում, ես միշտ Հիսուսն եմ տենում, հա, տարբեր դեմքերով ինքը կարա լինի, կարա, չգիտեմ, տղամարդու, տարիքով պապիկի է դեմքով լինի, բայց դու հասկանում ես, որ ինքը Հիսուսն է, կարող է հովիվիտ դեմքով լինի, բայց հասկանում ես, որ Հիսուսն է, ընդհանրապես, երբ որ գալիս է Հիսուսը, եթե որպես Հիսուս չի գալի, միշտ գալիս է քո համար հեղինակություն ունեցող հոգևոր մարդու դեմքով, որին դու ընդունում ես որպես հոգևոր հեղինակություն, հա, հիմնականում տենց դեմքով է գալի, բայց դա էլի եմ ասում, դա սենց դոգմա չի, մենք չենք կարող Աստծուն սահմանափակենք մեր որոշումներով, ինքնա որոշում, ոնց գա, սա ուղղակի հիմնականում ոնց է Տերը գալի։ Հովել երկրորդ գլուխ 28 խոսքը։ Եվ պիտի լինի սրանից հետո, որ իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, Եվ պիտի մարգարեանան ձեր տղերք ու ձեր աղջիկերքը, ձեր ծերերը երազներ պիտի երազեն, ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն։ Տեսեք, Աստված խոսք տվեց, որ վերջի օրերը սա լինելու է, ու գիտեք, սա չի լինելու նրա համար, որ դու ասես, գիտեք, ես արդեն մի շաբաթ է ժողովուրդ, դուք չեք պատկերացնում, առանց մի հատ տոմս առնելու ֆիլմեր եմ դիտում, քնում եմ ու երազից մեջ մի հատ լավ կինո եմ տեսնում, սա գեղարվեստական ֆիլմ չի ինչ-որ, որ երազից մեջ տեսնես ու ասես, մի շաբաթ է ես արդեն չեք պատկերացնում, ընենց հաճելի երազներ եմ տեսնում, կամ ես մի շաբաթա ժողովուրդ ուժս եմ տեսնում, սարսափ, ես մի շաբաթա, չգիտեմ, ինչ-որ ուրիշ բան եմ տեսնում, վատ անբարոյական ֆիլմեր եմ տեսնում, հա, երազները ուղակի չեն գալիս, այդպես, որ դու մտածես, թե ինչ-որ գեղարվեստական ինչ-որ տեղ ես ընկել, երբ որ գալիս է երազը, դա նրա համար է, որ դու հասկանաս մի բան, որ դու բան ունես անելու, երազիդ հետ դու նշանակումա բան ունես անելու, ուղղակի պիտի ուշադիր լինես քո երազներին, ավելին ասեմ քեզ, եթե դու ճիշտ վարվես քո երազների հետ, եթե դու ճիշտ կառավարես քո երազները, դու շատ առաջ կգնաս որպես քրիստոնյա, որպես հաջողակ մարդ, որպես օրհնված մարդ, եթե դու ուշադրություն դարձնես ու ամեն անգամ ինչ-որ մի բան փորձես ուղել, ճշտել, երազներից հետ ելնելով, ինքան բան կփոխվի քո կյանքում, որովհետև էլի եմ ասում, երազները ընտեղն է, որտեղ դու հանդիպում ես հոգևոր աշխարհի հետ, ամենաանմիջական ձևն է, Աստված, տեսեք, հասարակ բան խոսանք մուսուլմաններից, հա, ամենահեշտ ձևն է գտել Հիսուսը, գնացեք հարցրեք ապաշխարած մուսուլմաններին, ձեզ կասեն, ամենահեշտ ձևն է գտել, երազի մեջ գալի հետները խոսում է, որտեղ էտի են տարածքն է, որտեղ ոչ մեկ իրան չի կարա խանգարի, որտեղ մոլա չկա, որ ասի չի կարելի Հիսուսին լսել, հա, որտեղ մարդը իր ամուսինը չկա կամ կինը չկա, որ ասի դու մեր հավատքին դեմ բաներ ես անում, հենց ընդեղ Հիսուսը հանդիպում է իրանց հետ, ասում է, լսի,
Ես եմ ճշմարտությունը։ Ես եմ ճշմարտությունը ինձ հավատալ։ Երեմիա 23-րդ գլուխ, 8-րդ խոսք։ Այն մարգարեն, որի մոտ երազ կա, թող երազ պատմի, եւ որի մոտ իմ խոսքը կա, թող իմ խոսքը խոսի ճշմարտությամբ։ Յարդ ինչ բան ունի ծորենի հետ, ասում է Տերը։ Տեսեք, ասում է ու մոտ երազ կա, թող երազ պատմի, ու մոտ մարգարեություն, թող մարգարեություն։ Սա գիտես ինչ է նշանակում։ Երազը, որ տեսնում ես դու, մանավանդ որ տեսնում ես ուրիշին, հա, այդ երազում, ինչ որ քո ծանոթին, սա չի նշանակում, որ մենակ աղոթես այդ մարդու համար։ Լավ կլինի իրան պատմես էլ։ Լավ կլինի գնաս ու պատմես։ Բայց մի գնա ասա, այսպես է ասում Տերը, վաղը ընկնելու ես ձորը։ Եթե տեսել ես, որ այդ մարդը գնում է ու ընկնում է ձորը, գնա ասա, երազ եմ տեսել, շարամիկցի Աստծո վրա։ Ասա, սենց երազ եմ տեսել, դու ընկնում ես ձորը, թող ինքը գնա մտածի, թող ինքը իր աղոթքը անի։ Քո բաժինը, գիտես ինչ, շատ հաճախ երազները դրանք մարգարեություն են ապագայի վրա։ Հա, դրանք մարգարեություն են։ Շատ է համեմատում Աստված մարգարություններն ու երազները։ Դա ապագայի մարգարություն է մարդու կյանքում, գնա ասա իրան, բայց ասա երազ եմ տեսել։ Գիտեք, երկու օր առաջ մի հատ երազ տեսա ես։ Իմ ընկերներից մեկ աշխարհիկ տղա է, շատ ահավոր վիճակում էր, ընտանեկան խնդիրներ, ողբալի վիճակում էր երազից մեջ։ Գրեցի հաջորդ օրը իրան։ Գրեցի, ոնց ես։ Ինքը ընդհանրապես պատասխանում է, լավ եմ, իմ նմանով կա, եւ այլը, եւ այլը։ Մի անգամից գրեց, վատ։ Հա, մարդիկ գոնե գրում են ոչինչ։ Ինքը մի անգամից գրեց, վատ։ Հետո զրուցեցինք, հասկացա, որ վատ է, որ աղոթել է պետք, բայց ես ասեցի իրան, ասի, ես երազ եմ տեսել քո վրա։ Զարմացած ասում է, խի տենց էլ է լինում, ասի, հա, լինում է։ Ու մենք խոսացինք, աղոթեցինք, հիմա էլ աղոթում եմ իր համար։ Երբ որ Աստված քեզ մեկին ցույց է տալի, լավ է, որ աղոթես, հա, իր համար, բայց դա չի վերջը։ Լավ է, մեկ էլ զանգես իրան զգուշացնես։ Մանավանդ եթե վատ բանի մեջ ես տալի, ասա, լսի, զանգես, ասես, ես հենց երազ եմ տեսել քո վրա։ Մի հատ թող ինքը ստափվի ընդեղ, հա, որտեղ ինքը հասկանում է, եթե դու էլ ես տեսել, այն ինչ որ մենակ ինքը գիտի, ուրեմն Աստված կա։ Սա ավետարանչությունն է նաև, սիրելիս, երբ որ մարդուն զանգում ու ասում ես, լսի, քո վրա սենց երազ եմ տեսել, սենց բաներ, ու այդ մարդը հասկանում է, ախր այդ մեղքը մենակ ես իմ ծածուկ սենյակում եմ արել, որտեղից իմացավ։ Այդ լավ առիթ է, որ ինքը ապաշխարի ու կանգնի իր հետ իր սխալ բաներից։ Որ երազին հավատամ, հա, արեք մի քիչ խոսանք, որ երազին հավատանք կամ ոնց քննենք, հա, մեր երազները, ոնց հասկանամ, լավ, ես երազ ինչ էր նշանակում։ Տեսեք, երազները, էլ եմ ասում, ծրված բաներ չեն, ինչ որ որեկել են քո կյանք։ Ծննդոս 43-րդ գլուխ, 9-րդ խոսքից, Հովսեպը բանտում է Փարաոնի երկու ծառաների հետ։ Եվ մատուռակապետը պատմեց իր երազը Հովսեփին ու ասեց նրան. Երազումս տեսա, որ առջևս մի որդ կար, եւ այն որդի վրա երեք ուր կար, եւ հենց որ բողբոջեց, ծաղիկ տվեց, եւ նրա ողկուզները խաղող հասցրին, եւ Փարավոնի բաժակը իմ ձեռն էր, եւ խաղողը արա, եւ Փարավոնի բաժակի մեջ ճզմեցի, եւ գավաթը Փարավոնի ձեռքը տվեցի։ Տեսեք, պատմում է գինեգործը Փարավոնի, պատմում է Հովսեփին, ասում է, խաղող տեսա, խաղողը վերցեցի, ճզմեցի, տվեցի գավաթը Փարաոնի ձեռքը, խաղողով լիքը, հա, գինով լիքը։ Ու Հովսեսը մեկնում է երազը, սա է դրա մեկնությունը, երեք ուրը երեք օրա, երեք օրից հետո Փարաոնը քո գլուխի կբարձրացնի, քեզ կդաշնի քո պաշտոնի վրա, և Փարաոնի բաժակը նրա ձեռը կտաս, այն առաջի սովորությամբ, որ նրան մատուցում էր, մատրվակն էր։ Տեսեք, երազը տեսել, ինչ տեսել է, այդ էլ պատմում է Հովսեփը։ Չի ասում, սպիտակ ձիա մուրազա, մեռել ես տեսել, լավ է, հաց էիր ուտում, կմեռնես։ Հա, հեքիաթ չի պատմում։ Ասում է, ոնց տեսելա, որ ձեռքն է տալու, ասում է, ձեռն ես տալու, և ասում է, նույն ձևով ինքը գինեգործն, ասում է, գինին իրա ձեռն ես տալու։ Հետո տեսեք ինչ ա լինում, երեք օրն ա շեշտում անպայման, ասում է, երեքը դա երեք օրա, հաջորդը են մյուս ծառան, և հացագործը տեսավ, որ լավ մեկնեց, ասեց Հովսեփին, սա արդեն 16 խոսքից, ես էլ երազումս տեսա, որ գլխիս վրա երեք նաշիր սակար ունեի, և ամենի վրայից գլխիս վրա սակարիցը, և ամենի սակարի մեջ կար Ֆարաոնի ամեն կերակուները, որ հացագործը շինում է, և թռչունները ուտում էին նրանց գլխի վրայի սակարիցը։
Ասում է, ես էլ տեսա, որ ես հաց եմ սարքում, հաց թուխնա փարա ունի։ Ասում է, այդ նույն հացերից, ասում է, ամեն տեսակ, որ սարքում էի, գլխիս վրա մի հատ ամանի մեջ էր երեք հատ։ Ու թրջունները գլխիս վրայից ուտում էին։ Հիմա տեսեք, Հովսեփը պատասխանեց ասեց, սա է դրա մեկնությունը, երեք սակարը, երեք օրա։ Երեք օրից հետո փարաոնը քո վրայից վեր կառնի քո գլուխը, քեզ մի ծարս կկախի, և թրջունները քո վրայից կուտեն քո մարմինը։ Հեքիա չի պատմում, չէ՞։ Այդ մարդը ինչ տեսել է, այն բացատրում է։ Տեսեք ինչ ասում, հաջորդ գլխի մեջ, երբ որ այս ծառաներից մեկը պատմում է Ֆարաոնին, 41-րդ գլխի 11 խոսքը, ասում է, ես ու նա մի գիշեր երազ տեսանք, մեզնից ամեն մեկը իր երազի նշանակության պես երազ տեսանք։ Կարևոր բան է ասում, ասում է, ամեն մեկս իր երազի նշանակության պես երազ տեսանք, երազը պիտի նշանակություն ունենա։ Չես կարա դու երազումը սպիտակ ձի տեսնես, մեկը գա ասի մուրազա։ Կամ գրիչ տեսնես, մեկը գա ասի գիտես ինչ կա, շաքարաքլոր են քեզ նվիրելու։ Երազը իր նշանակությամբ պես է լինում։ Տեսեք, այս երկու պատմությունը, որ պատմում է, այնքան մի քանի բան ասես շեշտած, ասում է երեք հատ ուր, երեք սակար, որ երեք օր է։ Այսինքն երկուսի մոտ էլ այդ երեքը շեշտած է, որ նույն օրը երկուսն է երազ են տեսել, նույնի մոտ էլ երեքը շեշտած է երկուսի մոտ է, որ հասկանան ժամանակը այդ երեք օր է։ Հետո շարունակում է ինչ ասում։ Մեկ-մեկ գիտես ինչ է տեղ ունենում։ Մենք երազ ենք տեսնում, մենք հասկանում ենք, որ այդ Աստծուց էր, հասկանում ենք, որ ինչ-որ նշան է, ու ամբողջ օրը լարված սպասում ենք, չլնի էլի, մենակ չլնի, հենց քնում ենք չիլնում, ասում ենք անցավ գնաց։ Ինչ ես իմանում, կարողա 4 օրից հետո ես զգուշացրե։ Պիտի ուշադիր լինես քո երազներին, մանավանդ մանրուկներին։ Ասում ես 3 օր է, 3 էր, ուրեմն 3 օր է։ Ու հետո ինչ է ասում, տեսեք այնքան պարզ է երազները։ Մենք որ կարողանանք մեր երազները կարդալ, այնքան հեշտ կլինի մեր համար։ Ասում է, տեսա, որ թրջունները հացը գլխիս վրայից ուտում էին, ճիշտ է։ Գլխի վրայից ինչ են ուտում, հիմնականում լեշակերներն են ուտում քեզ, չէ՞։ Տեսեք տարբերությունը որն է, ասենք, եթե թրջուները իր ձեռի մեջից ուտեին, սա կնշանակի ինքը օրհնություն է բաժանում, ճիշտ է։ Եթե իհարկե թրջունները աղունիկներ լինեին, թե ագրավներ, կարող է նշանակել, որ օրհնությունը գողանում է մեկը։ Ուղղակի եմ ասում, էլ այնքան պարզ է, պրոստե պիտի մենք մի քիչ ուրիշ ձև նայենք ամեն ինչին։ Ուզում եմ այսօր մեր միտքը մի քիչ ուրիշ ձև բացենք։ Ասում է, գլխիս վրայից ուտում էին թրջունները հացը։ Նշանակում է, Հովսեփը միանգամից մեկնաբանում, ասում է, մեռնելու ես։ Կախելու են քեզ, գլխիդ վրայից թրջունները գալու են, գլուխդ ուտեն։ Բայց եթե ասեր ձեռիս վրա, ոնց որ գինեգործը, ասում է, ձեռիցս գինին տալիս էի, ասում է, լավ բան է, դու օրհնություն ես փոխանցելու։ Սրան ասում է, գլխիս վրա էին ուտում, ասում է, հոպ, ստեղ քո բախտը չբերես, մեռնելու ես։ Երեք օրից թրջունները գլխիդ վրայից ուտելու են։ Եթե ասեր աղունիկները հաց էին ձեռիս մեջից ուտելու, Հովսեփը գիտեք ինչ էր պատասխանելու։ Ասելու էր, դու երեք օրից դուս ես գալու ու օրհնություն դառնաս շատերի համար, քո ձեռից մարդիկ հաց են ուտելու, հազարներ, օրինակ եմ ասում, բայց ասում է, գլխիս վրայից էին ուտում, ու արդեն մեկնությունը պարզ է։ Այսինքն մենք չպիտի գիտես ինչ անենք, ինչ որ խորը վերին բաներ սկսենք մտածել, դնաս ես ինչ է նշանակում, մի քիչ ուշադիր եղի քո երազին ինքդ, մի քիչ Տեր Աստված ասա, աղոթի ասա, Սուրբ Հոգի, բացի ինձ իմ երազը։ Վերջերս, տեսեք, երկուսին էլ երկու անգամ հա կրկնեց այդ տեղը, թիվը եւ տեղը։ Վերջերս մի անձնավորության հետ կապված երկու հատ երազ տեսա, վատ երազ, դեռ չեղած։ Հետո մի ուրիշ մարդ զանգեց, նույն մարդու մասին ասեց։ Ես կանչեցի ու լրիվ պատմեցի իրան, ասի ես ա քեզ սպասում, զգուշ եղի։ Գիտես ինչի՞, որովհետև այդ պրոստը խոսքեր չէր, նենց չէր, չամանչեցի էլ պատմեմ, ամանչելու բան էր, բայց ավել լավ է մարդու դեմը չամանչեմ, բայց Աստծո առած հանգարց ամոթով չմնամ։ Ասի զգուշացի, քո քայլերը ստե են հասցնում, ուզում ես գնա արա, որտև երկու անգամ Աստվածին ցույց տվեց, հետո էլ մի ուրիշ մարդ զանգեց ասես նույն բանը։ Ես պիտի առնվազն չգնեմ, ինչ լինեմ, որ ասեմ, դե երևի պատահականություն է։ Երբ որ Տերը հաստատում է մանավանդ, հա, ոնց որ հիշում եք Փարաոնի հետ, երբ որ խոսում էր, ասեց, ծննդոց 41-ում է գրած, ասում է, 7 հատ երինչ տեսա,
երազիս մեջ, պարարտ, պարարտ հորթեր, հա, երինջներ, հետո 7 հատ վատը, որ կերան դրանց, երկրորդ անգամ կրկնում է, ասում է, 7 հատ ծորենի հասկ տեսա երազիս մեջ, հետ լավը, հետո 7 հատ վատը, որ կերան դրանց, տեսեք, Աստված ուզում է խոսա, բացատրի, երկու անգամ նույն բանն է ցույց տալի տարբեր ձևերով, հիշում եք Հիսուսը ոնց էր խոսում, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ու գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ Հովսեպը գալիս ասում է, լսի Փարաոն, երկու անգամ քեզ երազը ցույց է տվել Աստված, որ դու հասկանաս, որ երկնքում այդ հաստատված է, ու 7-ը ասում է, 7-ը երինջը 7-ը տարի է, հետաքրքիր է, տեսեք Աստված ոնց է աշխատում, մի քիչ պետք է պրոստը մենք ներս նայենք, ասում է, 7-ը երինջը պարարտ երինջը, 7-ը առատության տարի է, 7-ը թույլ երինջը, դա 7-ը սովի տարի է, հետո նույնը ասում է ծորենի մասին, հիմա ուզում եմ քեզ մի կարևոր բան ասեմ, տեսեք, խնդիրը ինչի մասին էր, գյուղատնտեսական էր, չէ խնդիրը, սովա լինելու, հաց չիլնելու, կովերը անասունները կերակուր չեն ունենալու, խոտ չիլնելու, անասուն էլ չիլնելու, խնդիրը լինելու էր գյուղատնտեսական, դրա համար Աստված երինջա ցույց տալիս ու ծորեն, հասկանում եք, ոչ թե ձիերա ցույց տալի, պատերազմ չիլնելու, որ ձիեր ցույց տա, որ ձիերով բացատրի, հայտնության գրքում ձիերա, չէ ցույց տալի, պատերազմի ձիերա ցույց տալի, հասկանում եք տարբերությունը, տեսեք, խնդիրը գյուղատնտեսական է, դրա համար ցույց տալի երինջներ, 7 հատ փարթամ երինջ, այսինքն գյուղատնտեսության մեջ 7 տարի ունենալուս լավ է, 7 տարի սովալնելու, ծորենես ունենալու 7 տարի, 7 տարի սովալնելու, Աստված պարս խոսում է երազների մեջով, մենք ենք բարթացնում, հասկանում եք, Աստված չի գալի ասում, մի հատ նենց երազ եմ տալի, գնա 6 տարի գլուխ ջարդի, տենա ոնց ես տակից դուրս գալի, հա, երազի մեջ խոսում է, որ մենք հասկանանք, նույնը Հովսեփի հետ, հիշում եք, երբ որ Հովսեփը ինչ տեղի ունեցավ, ես ինչի եմ երազներով օրինակները բերում, հա, որպեսզի մենք պարզ հասկանանք, որ Տերը երբ որ երազ է տալիս, այդ երազը չի տալի, որ գլուխը ջարդես, տարիներով մտածես տենաս ես ինչ կնշանակի էր, ուղղակի քեզ պիտի բացես, Տեր Աստված, խնդրում եմ մի հատ ինձ իմաստություն տուր, մի հատ մարդկորեն, առանց վերին գաղափարների, մի հատ նստեմ հասկանամ, բաց միտքս հասկանամ ինչ ես ուզում սրանով ասես, բաց միտքս հասկանամ, եթե չես հասկանում, կարաս գնաս մի ծառայողի, որ հատուկ, որտեղ մարդիկ կան, ուղղակի երազ բացելու պարգևել ունեն, գնաս իրա մոտ իրանից հարցնես, բայց շատ կարևոր է, որ դու ինքդ կարանաս դու քո երազները հասկանալ ու ղեկավարել, տեսեք, ծննդոց 37-րդ գլուխ, 5-րդ խոսք, Հովսեփը իր համար ապրող անշար երեխա էր, այմար թենց սկսեց երազ տեսնել, սաղ կյանքը քանդվեց, 5-րդ խոսքում գրած է, Հովսեփը մի երազ տեսավ, երբ իր եղբայրներին պատմեց և նրանք ավելի ատեցին նրան, նախ սկսենք ստեից, ասում է, Հովսեփը մի հատ երազ տեսավ, իր եղբայրներին պատմեց, իրանք ավելի ատեցին իրան, ամեն մարդու երազներդ մի պատմի սիրելիս, ամեն մարդու երազներդ մի պատմի, մարդկա արթնանում է, գիտես ինչ, սկսում այն պապենական պառավականից, պատմում է ջրին, ջրին պատմում ջուրը հետ է տանի, թե հետաքրքիր այդ, որ պատմում ես, ասենք, լավ, նենց չէ էլի, որ ասենք ջուրը միացած է ուղեղին, լվանում տանում է, էլի, դու պատմեցիր հոմնում աստեղ, հա, երազդ, հա, բայց չգիտեմ խի մեր հայերը որոշում են, որ եթե ջրին պատմես, ջուրը հետ է տանելու, ուր է տանելու, չգիտեմ, բայց տանում է, նախ ջուրը ոչ մի օգուտ չի տալիս, երելիս ասեմ քեզ, հա, առաջի բանը, որ պիտի անես, պիտի հասկանաս մի հատ, ես ինչ երազ էր, եթե չես հասկանում, նոր որոշի ում պատմես, շատ հաճախ Աստված մարգարեական երազները տալի քո ապագայի վրա, մի պատմի ոչ մեկին, մի պատմի, որտև դու կարող ա պատմես ուրիշ ուրիշ ձև հասկանա, ուրիշ ձև մեկնաբանի, երազումդ մի հատ, չգիտեմ, սև մազերով տղա ես տեսել, ու պատմում ես ինչ-որ մեկին, ընկերուդ պատմում ես, գիտես մի հատ սև մազերով տղա եմ տեսել, 1.87, մե խորոտ, մե լավ, մե հրաշք, հա, ընես մի հատ տիպ էր, ու մեկ էլ ընկերուդ պատմում ես, մի օր մի հատ տղա է գալիս, սև չի ինքը, կյաժա, մազերը բաց գույնա, 1.87 չի, 1.72 է, գալիս է մոտենում է ընկերուդ, ասում է, լսի, այս աղջիկը ընկեր ունի, ու ընկերուդ հիշում է քո երազը,
ու համեմատում է այդ տղու հետ, հասկանում է, չէ, իր երազի մեջ է տղեն չէ։ Ասում է, չէ, ընկերունի, գնա իրանից, գործուն ես իր հետ։ Բայց իրականում հենց այդ տղեն էր դառնալու քո ամուսինը։ Բայց քո երազի միջոցով ճանապարհը քանդեցիր։ Ուղղակի եմ ասում, հա, մի պատմի ամեն մարդու երազները, մանավանդ եթե ապագայից հետ է կապված։ Ես Աստծո խոսք երազներ ունեմ մարգարեական։ Այնպես բաներ, որ գիտես ինչ, դա անգամ եթե պատմեի, այնքան հեշտ հարցեր կլուծվեր, բայց ոչ մեկի չեմ պատմում, խելոք սպասում եմ։ Խելոք սպասում եմ, հենց մեկը ելնում ասում եմ, «Փառքես Տեր, էս էլ անցանք»։ Գիտես քանյատ եմ անցել։ «Փառքես Տեր», ասում եմ, «էդ էլ անցանք»։ Ուշադիր եղի, ում ես պատմում երազներդ, հա։ Ուշադիր եղի։ Քուրիկները շատ են սիրում միանգամից զանգեն մամային պատմեն կամ իրանց քրոջը։ Դաժե աշխարհիկ քրոջը կարան պատմեն։ Ու ինքն էլ երազահանից մի հատ տեղ կարդա, քեզ ասի ինչա դա նշանակում։ Եվ Հովսեփը պատմեց իր եղբայրներին, և նրանք ինչ արեցին, ատեցին նրան, և ասեց նրանց, «Խնդրեմ ականջ դրեք այս իմ տեսած երազը. Ահա մենք դաշտում որոմներ էին կապում, և ահա իմ որան վեր կացավ և ուղիղ կանգնեց, և ահա ձեր որաները նրա շուրջը կանգնեցին ու իմ որային երկրպագություն արեցին»։ Տեսեք, անշար երեխա է, երազա տեսել, որ ինքը դաշտում հունձ են անում, հետո հավաքում են այդ որաները, իրա որան կանգնում է, 11 հատ իր ախպերների որաները, իրա կողքը խոնարհվում են իր առաջ։ Հետաքրքիր է, տեսեք, 17 հատ չի, 11 հատ որա է գրած։ Ինչի եմ սա ասում, հետո կանդրադառնամ դրան։ Եվ նրա եղբայրները ասեցին նրան, «Իրավ մեր վրա թագավորելու ես, կամ իրավ մեր վրա տիրելու ես»։ Եվ նրա երազների և խոսքերի համար ավելի ատեցին նրան։ Տես, աղբերները միանգամից երազի մեկնաբանության պարգև ստացան։ Հա, միանգամից ասին, ոնց, եթե տես բանը սկսես, ուրեմն մեր վրա տիրելու ես, գիտես ինչի, ոչ թե որ շատ խելոք էին, որովհետև Աստված պարզ է խոսում երազների միջոցով, հա, պետք չի շատ խորանամ, որ հասկանամ Տերը ինչ է ուզում ասի։ Աղբերները նայեցին, ասին, հն, 11 հատ տեսելա, մենք 11 ենք, ինքն էլ մեջտեղը նշանակում է 11-ը իր դեմ, խոնարհվելու են իր առաջ։ Այսքանով Աստված չի սահմանափակվում, Աստված հաստատում է երազը, որպեսզի հասկանալի լինի, որ էդի իրանից է։ Ու գիտեք ինչ է ասում Աստված։ Տեսեք, հաջորդը, իններորդ խոսքում, մի ուրիշ երազ էլ տեսավ, և իր եղբայրներին պատմեց և նրանց ասեց, «Ահա մի երազ էլ տեսա»։ Չխրատվեց, էլի, մեկը տեսավ, գրատը շատ ատեցին, եկել է բանը, ջղայնացնում է իրանց։ Լսեք, ասում տեղեք, մի հատ էլ եմ երազ տեսել։ «Ահա արեգակը և լուսինը և 11 աստղերը ինձ երկրպագություն էին անում»։ Քիչ էր 11 խուրցը, հիմա էլ 11 աստղերը, արեգակը և լուսինը։ Եվ իր հոր ու իր եղբայրներին պատմեց, և իր հայրը հանդիմանեց նրան և ասեց, «Այսինչ երազ է, որ տեսել ես»։ Միթե ես և քո մայրը և քո եղբայրները իրավ գալու ենք, որ մինչև գետին քեզ խոնարհություն անենք։ Հետաքրքիր բան է տեղի ունենում։ Տեսեք, Աստված խոսաց մի անգամ երազով, բոլորը հասկացան, 11 որոմները խոնարհվում են։ Հիմա Աստված ավելի մանրամասնում է երազը։ Մի անգամից բացատրում է այն տեսիլքը, որ ունի Հովսեփի կյանքում։ Ասում է, 11 աստղերը և լուսինը և արեգակը երկրպագում էին ինձ, արդեն ընդեղ թե բոլորը որոմներ էին, ինքն էլ նրանք էլ, 12 որոմ էր։ Ստեղ ասում է, ինձ արդեն անհատականացնում է։ Հա, երբ որ երազի մեջ տեսնում ես քեզ, հենց քեզ, ուշադիր եղի, դա հենց անհատական է։ Երբ որ տեսնում ես քո հետ կապված բաներ, այդ հենց քեզ է վերաբերվում, շատ ուշադիր եղի։ Եթե տեսնում ես, դու ես երազի մեջ, մանավանդ եթե երազի մեջ վերապրումներ ես ունենում, դա արդեն իմ համար դա տեսիլք է արդեն։ Երբ որ երազի մեջ իրական է, երբ որ արթնանում ես, ոնց որ ընդեիս նորեկած ըլնես, երբ որ արթնանում ես ու տեսնում ես ամբողջովին ջուր ես դառել այդ վերապրումներից, ամբողջովին ջուր ես դառել, ուշադիր եղի այդ երազներին։ Ստեղ Հովսեփը ասում է, 11 աստղերը, լուսինը ու արեգակը ինձ երկրպագում էին։ Տեսեք, այնքան պարզ է, 11 աստղերը իր 11 աղբերն են։ Ու Աստված պարզ է խոսում, լուսինը ու արեգակը ասում է,
Եթե արեգակը գլխավոր լուսատունն է, տան գլխավոր լուսատուն պապան է, լուսինն էլ արեգակի շողքից է լույս վերցնում, չէ՞, կինը մարդու կողքն է, հա, կողակիսն է, այնքան պարզ է գրած, որ միանգամից Աբրահամին պետք չի, ասում ենք Հովսեփին բանանի, ինչ որ բարդ մեկնաբանություններ բերի, հա, միանգամից բոլորը հասկանում են, Հակոբ ասում է չհասկացա, Փաստորեն ես մամատ մեկ էլ աղբերներդ քեզ երկրպագելու ենք, միանգամից բոլորը հասկանում են, ու հետաքրքիր բանը Հակոբն ասում, ասում է, այդ ինչ երազավոր դու տեսել ես, խոսում ա տղու վրա, այդ ինչ երազավոր դու տեսել ես, դու պատասխանատու ես քո երազների համար սիրելիս, այս խոսքերը գիտեք ինչ է նշանակում, Հովսեփ, կամ դու շատ ես մտածում մեր վրա թագավորելու մասին, որ տենց երազներ ես տենում, կամ էլ Տերը որոշել ա, որ դու տենց բան ես անելու, այս ինչ երազավոր տեսել ես, թողեր հանգիստ ապրեինք մեր համար, դու հասկանում ես, այնքան կարևոր ա երազները սիրելիս, այնքան խորը բան կա մեր երազների մեջ, Աստված շատ բան ունի մեզ ասելու, մեր երազների մեջ, եթե դու կարողանում ես հասկանաս քո երազները, դու շատ առաջ կգնաս. Ոնց է Աստված գործում երազներում։ Ես չգիտեմ այսօր ինչքան կհասցնեմ ես խոսամ, բայց արդեն մինչև հիմա ինչ խոսում է, դա ոնց որ նախաբան էի խոսում։ Հրենոր պետք է անցնեմ խոսքին։ Ուղղակի ուզում եմ դու մի քիչ կարևորություն տաս քո երազներին։ Հաշեշտում եմ, որ դու պատկերացնես, որ քո երազներում դու շատ հարցեր կարաս լուծես։ Քո երազներին հետևելով դու շատ առաջ կարաս գնաս։ Ամեն անգամ, երբ որ երազ ես տեսնում, լավ կլինի գրես։ Գրես երազներդ։ Հետո բացես նայես, գրածա Դանիելը տեսավ, երազը ու գրեց, որտեղ որ չես գրում, մոռանում ես, մոռանում ես, հետո անցնում ա, ասում ես, ախր ես էլ տեսել է, կամ էլ մեկ-մեկ ասում ես, ախր ես կադրը տեսել եմ, որ դեժավյու է, հա, մոտս, ախր հաստատ հիշում եմ, սենց եղավ, սենց եղավ, սենց եղավ, երազը տեկի անցել ասկի, չես էլ բանտեղ դրե, հա, մարդիկ ամեն ինչ դնում են, անուններ են դնում, դեժավյու, վուժեդյու, ինչ ասես կարան ասեն, հա, ինչ ասես կարան մտածեն, բայց շատ հաճախ Տերը մինչև լինելը քեզ բացում է այդ ամեն ինչը, ու դու հետո զարմանում ես, ասում ես, նենց հետաքրքիր ա, ոնց որ սենց գիտե ինչ ա լինելու հատ-հատ, որտև արդեն հատ-հատ Տերը քեզ ցույց ա տվել, ուղղակի չես ուշադրություն դարձրել, արթնացել ես, մոռացել ես, ասել ես դե լավ է, երազեր անցավ գնաց, բայց ավելի հեշտ ճանապարհ, ավելի հեշտ ճանապարհ։ Այսօր գիտեք ինչ անում ամբողջ քրիստոնեությունը։ Տեսեք, մի հատ բան ասեմ, այսօր ամբողջ քրիստոնեությունը հիվանդացել է մարգարեության վրա։ Հիվանդություն է, լուրջ եմ ասում, ահավոր հիվանդություն է։ Ամբողջ աշխարհը ուզում է ապագան իմանա։ Էդի կախարդների գործն է, մեր գործը չի։ Ապագան իմանալ, էդի սաղորը կախարդներ են դրանով զբաղված։ Աստված ինքն է որոշում, ինքն է որոշում, երբ ում ապագան ոնց տա, այդ Աստծու ձեռքերի մեջ է, հա, ու Աստված քո ապագան միշտ, եթե իրա տված ապագան է, իրա տված ապագան միշտ իրա ծրագրերը իրականացնելն էլ հետնա, ինքը իրա ծրագրերի համար է մեզ ապագա տալի, ոչ թե տալիս ապագա, որ մենակ լավ ապրես առանց իրա, չէ, Աստված ուզում է, որ ամեն ինչում իրա հետ լնես, դրա համար Աստված ապագան տալիս է այնքանով, ինչքանով ինքն է ուզում, կախարդները, երբ որ գնում ես, իրանք ապագան տալիս են նենց, ոնց որ իրանք են ուզում, իրանք գիտես ինչ են ասում, երկու տարուց ամուսնանալու ես, ես գործ արա լավ լինելու, իրանք սկսում են քեզ թելադրել ապագա, ոնց որ իրանք ուզում են, հետո ամուսնանում ես, երկու տարուց հենց մեկը գալիս է քեզ ուզելու, ասում ես, ասելա, ես ա, պիտի ամուսնանամ, այն ինչ էդի չի, չորս տարուց ա գալու ինքը, էդի մանը ֆաշիվին էր, հա, կեղցն էր, բայց դու ասում ես, սյո, ինձ ասեց, չէ, գուշակը, որ երկու տարուց լինելու է, ու վերջնում ես դա ու գնում ես, բայց իրականում չորս տարուց էր գալու, դրա համար շատ կարևոր է, սենց մի բան ասեմ ձեզ, ոչ թե տրվել ամբողջ օրը մարգարեություն, վայ, մեկը չկա իմ ապագայի մասին խոսա, հլը խոսա իմ կյանքին էլի, հլը մի հատ ես խոսամ ուրիշի կյանքին էլի, ամենահեշտ խոսալու տեղը Աստված երազներով խոսում է, այն ինչ որ ինքը ուզում է լինի, ոչ թե այն ինչ որ կողքինը տա ուզում քո կյանքի վրա խոսա, հա, որ հետո տակից չի կարողանում ոչ ինքը դու զգա, ոչ դու,
ու տարապում եք այդ մարգարեության վրա։ Ես այնքան քայքայված կյանքեր եմ տեսել այդ սուտ քրիստոնեական մարգարեությունների պատճառով, որ բոլորը ուզում են մարգարեանալ կամ բոլորը ուզում են իրանց վրա մարգարեանալ։ Ասեմ 21-րդ դարի ամենամեծ կախարդությունը դա քրիստոնեական մարգարեություններ ես հոգին ավոլացվել եմ։ Ես դեմ չեմ մարգարեություններին, սիրելիս։ Ես հավատում եմ մարգարեություններին, բայց ասենց մասսայական, որ ամեն մարդ ինչ ուզում ու վրա ինչ ուզում խոսում, ասենց բան ոչ մի դարում չի եղել։ Հա, այսինքն կորցրած Աստծո վախը բոլորը փորձում են ապագա իմանան, բոլորը փորձում են մեկը մյուսի ապագայի վրա խոսան։ Ու կաշեա դառը այսպեսի, ոչ մեկ չի հասկանում, որ դա ինքը խիա ինքը։ Բայց Աստված ամենահեշտ ճանապարհը, որ կարա քո ապագայի վրա խոսա, դա երազներն է։ Երբ որ գալիս է ու քեզ տալիս է երազ։ Դրանից հեշտ ճանապարհ չկա, դրանից ամենաանմիջականն է, երբ որ դու ես ու Աստված, կողքից լսող չկա, խանգարող չկա։ Ծառայության ժամանակ չի մեկի հովիվը ձեր տնկի ասի. Լսի, Սիրանուշ, Տեր ասում է 2 տարի 3 ամիս եւ դու բալիկ ես ունենալու։ Հա ու Սիրանուշը էլ բան չի հետաքրքրում իրան։ Ոչ իման, դա չէ ամուսնացած չի Սիրանուշը։ Ոչ էլ հետաքրքրում է, ասելա ըլնելու է, հա, ու գնում է տենց։ Բայց ասեմ քեզ, ամենահեշտ ճանապարհը դա երազներն է։ Դրա համար, երբ որ անգամ երբ որ դու քնում ես, այնքան լավ է, որ օրհնես, ասես Տեր Աստված, օրհնի իմ քունը եւ խոսա իմ այդ երազներով, ասես քնես։ Դու գիտես, հրեաները դրա մեջ պրոֆեսիոնալ էին։ Մենք այսօր ես չեմ ուզում շատ խորը խոսամ, հա, այդ մասին։ Մենք հաջորդ շաբաթ այդ մասին խոսալու ենք, հա, ոնց է Աստված գործում երազներով։ 10 քանի բան եմ գրել, ոնց է Աստված ինչ անում քո երազներում, ոնց է գործում քո հետ։ Այդ մի շաբաթ ենք խոսելու, բայց խոսամ նաև այն մասին, որ հրեաները իրանք հատուկ սպասում են երազների, անգամ պրոֆեսիոնալ քնողներ ունեին, որ ասում են, հələ մի հատ քնի տենանք ինչ երազ կտեսնես։ Հա, հա, Աստված գալի հանդիմանում ասում է, հերիքա մարդկանց քնացնեք ձեր համար երազ տենան։ Պատկերացեք իրանք այնքան էին սպասում, որ քնի մեջ Աստված ամենահեշտը գալույա խոսա ու ապահովը, իրանք գիտեին, Աստուն եթե դեմքով տեսնեն կմեռնեն։ Իրանք էլի լավ ընդունել էին, բայց գիտեն երազի մեջ ո՞ն ինչի։ Հա, երազի մեջ կարելի է, Աստված գա իրանց հետ խոսա, մի բան ասի իրանց կյանքի վրա։ Ու իրանք նստած սպասում էին, քնում էին իրանց երազները, սպասում էին, որ երազի մեջ Տերը խոսա։ Բայց դա չի նշանակում, որ դա վատ է։ Դու մեծ հնարավորություն ունես, սիրելիս։ Քնելուց օրհնես քո երազը, օրհնես քո քունը, հրճակես Տիրոջ պաշտպանությունը քո երազների, քո քնի վրա, ու ասես Տեր Աստված, եթե բան ունես ինձ ասելու, խնդրեմ, երազի մեջ հանդիպում ենք։ Ինչ ունես ասելու, ասա։ Սա չեմ ասում, որ ամեն օր կանգնես, սենց սպասես այդ երազը, երբեմն քնելու, որ երազ տենամ, այդ ձև չէ, բայց լավ կլինի օրհնես երազներդ, օրհնես քունդ, հա, ու եթե մանամանդ վատ երազներ ես տեսնում, դա մի շաբաթ կխոսանք, եթե վատ երազներ ես տեսնում, լավ կլինի պաշտպանություն հրճակես երազներիդ վրա, որովհետև շատ հաճախ առաջի քայլը, որ սատանան անում է քո կյանքում, սկսում է աշխատել երազներիդ մեջ, հետո այդ երազները կամաց-կամաց իրականություն են դառնում, հա, ես խնդրեմ դու ոտքի կանգնես, փառաբանություն թողնա։ Չեմ ուզում անցնեմ պունկտերի, որովհետև կիսատ կմնա այսօր։ Մյուս շաբաթ ես կխոսամ նրա մասին, ոնց է Աստված գործում երազներում, եւ որոնք են երազները Սատանայից եւ որոնք են հոգսերից, հա, օրվա։ Դրա մասին կխոսենք անպայման։ Ես ուղղակի ուզում եմ հիմա աղոթք անենք մի հատ։ Աղոթենք, որ Տերը բացի մեր միտքը, որ երբ որ երազ ենք տեսնում, մենք կարողանանք ինքներս հասկանալ ինչի մասին է խոսքը։ Որ չէ, ընգնենք գրքեր, մանգանք ընգնենք ինտերնետում նայենք, թե եթե երազմս կանաչ ծառ եմ տեսել, ինչ կարա նշանակի։ Ես այսօր ասացի քեզ, որ ամեն երազ իր նշանակությամբ է լինում։ Եթե մի երազիդ մեջ կանաչ ծառը նշանակում է, որ քո կյանքում գարուն է գալու, մյուս երազիդ մեջ կարող է կանաչ ծառը նշանակի, որ զիլյոն կամ մի օգտագործի։ Հա, իրա նշանակությամբ է, հա, իրա նշանակության, այսինքն կոնկրետ երազի հետ կապված այդ հարցը,
այդ նույն բանը մի երազի մեջ կարա ուրիշ բան նշանակի, ուրիշտեղ լրիվ ուրիշ բան կարա նշանակի։ Իր նշանակությամբ էլ միտեղ ձունը կարա նշանակի, որ քո կյանքում ձմեռ ա եկել, միտեղ ձունը կարա նշանակի, որ դու սրբության մեջ ես, սպիտակել ես։ Հասկանում ես տարբերությունը։ Ամեն երազի մեջ տվյալ բանը դու պետք է նայես իր նշանակության մեջ։ Ոչ թե ասես, անցած անգամ ձունը նշանակում էր, որ հայիշում եմ այն խնդիրները, որ հենց սկսեցին գալը ձմեռ էր, ձուն էր գալիս։ Ուրեմն խնդիրներ ա, էլի ձմեռ ա գալի իմ կյանքում, հա։ Չէ, այս անգամ ձմեռը Աստված ցույց ա տալիս, որ ոնց որ ձունն ա սպիտակ, ընդենց էլ Աստված քեզ ա սրբում։ Հա, ամեն երազ իր նշանակություն ունի։ Դրա համար ես ուզում աղոթեմ, որ դու քո երազների նշանակության մեջ մտնես։ Երբ որ երազ ես տեսնում, Տերը բացի միտքդ, որ նշանակությունը հասկանաս սիրելիս։ Ամեն։ Հալելույա երկնային Հայր։ Տեր Աստված, մենք օրհնում ենք քո Սուրբ անունը, ու ասում ենք շնորհակալություն քեզ։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, որ անում ես մեր կյանքերում, Տեր։ Շնորհակալ ենք փառավոր Աստված, որ դու մեր հետ խոսում ես մեր երազներում, Տեր։ Ես խնդրում եմ, Տեր արքա, բաց մեր մտքերը, որպեսզի մենք հասկանանք այն երազները, որ դու մեզ տալիս ես, Տեր։ Որպեսզի դա չլինի ինչ որ քամու պես կշած անցած գնացած մի բան, Տեր։ Այ երբ որ դու խոսում ես մեր այդ երազով, մենք, Տեր արքա, լրջություն տանք դրան ու կարողանանք հասկանալ, թե ինչ ես ուզում դու մեզ ասել, որպեսզի կատարենք ու օրհնված լինենք, Տեր։ Հալելույա, Տեր, բաց ամեն մեկի սմիտքը, ամեն մեկի սմիտքը, որ գիտակցենք, հասկանանք, Տեր, այն ամենը, որ դու ունես մեզ ասելու, որ ոչ մի քո խոսքը մեր կողքով չանցնի, Տեր, այլ բռնվենք ամեն խոսքից ու լինենք հաղթող քրիստոնյաներ, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Ամեն։